Ուկացնոբելի արիս շամ կարտուլի ոցնեբա զուգդեջի ակցիաս խրաս եկտեմբերս գամարդավս կոալիցի զուգդեջի շտաբիս խեմծղանումը գամգել բաշի շեսաբամիսի գանեցխադիտ գեզ դիլի չէ իտանը։ Կանցխադեպաշից Չենի արջևանի շեջեր դայան մոյդանձը, իմ ուսազրեմի դանգավոմ դինադրով իզգախով ծենտրալուրի մոյդանի, խոյլազը դիդի տերիտորիավ, ամշեմ տխովաշի ամ մոյդանձը արիս, որիտ գանդավսեպոլի դա իմ ռավոդենովիս խարդամճերեպիս մոսուլադ Редактор субтитров А.Семкин Корректор А.Егорова